Հրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Ընդդիմադիր շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը իրեն վարչապետի թեկնածու է հրճակել խախտելով Հայաստանի սահմանադրությունը։ Նախորդին կայացած հանրահավաքում հայտարել է, թե հոգևոր հանգամանքի հետ չի կարող համատեղել վարչապետի թեկնածու լինելու պարագան, կաթողիկոսին խնդրել է սառեցնել իր հոգևոր ծառայությունը։ Վեհապար հայրապետի հետ իր նախագահությամբ իմ հոգևոր եղբայրների հետ ունեցած քննարկումների արդյունքում եւ ընթացքում անդրադարձ ենք ունեցել, որ ես իմ հոգևոր հանգամանքի հետ չեմ կարող համատեղել վարչապետի թեկնածու լինելու պարագան։ Այդ պատճառով ես վեհապար հայրապետին եւ իմ հոգեվոր եղբայրներին ներկայացնելով իրավիճակը խնդրել եմ այս 30-ամյա իմ հոգեվոր ծառայությունը սառեցնել։ Վազգեն Գալստանյանն ունի երկխաղաղակացություն Հայաստանի եւ Կանադայի։ Հայաստանի սահմանադրության համաձայն Հայաստանի վարչապետ կարող է ընտրվել 25 տարին լրացած վերջին 4 տարում միայն Հայաստանի քաղաքացի հանդիսացող, վերջին 4 տարում Հայաստանում մշտապես բնակվող, ընտրական իրավունք ունեցող եւ հայրենին տիրապետող յուրաքանչյուր ոք։ Նա մտադիր չէ հրաժարվել Կանադայի քաղաքացիությունից։ Ավելին, նախորդին լեգիտիմության մարտին հարցին պատասխանել է։ Լեգիտիմություն ունը ծրարի մեջ փաթաթված թող տանի, իրենց տունը դնի պահի, մենք ասենք, որտեղ է իր լեգիտիմությունը։ Երեկել Գալստանյանը Սուրբ Աննա եկեղեցու բակում հայտարել է, թե 2018-ից հետո պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն իրեն խնդրել է իմ քայլը դաշինքով մասնակցել ընտրություններին։ Ռուսաստանն այլևս բացահայտ է խոսում Երևանում ընդդիմադիր շարժման իրաջակցության մասին։ Ռուսական 10 գործակալությունը կեղծիք է տարածել, հայտարել, թե վերջին հանրահավաքին մասնակցել է 100 000 մարդ։ Կրեմլի քարոզիչ ու հայտնի հակահայի Գորկորոչենկոն ողջ օրվա ընթացքում լուսաբանել է Գալստանյանի ակցիան, իսկ առավարական ամառանոցից բազմության հեռացումից հետո անցել է հայհոյանքների։ Ըստ Կորոչենկոյի, միլիոնավոր գումարներ են ծախսել Փաշինյանին տապալելու համար, եւ այդ գումարները փոշիացվել են։ Նա գոնե խաչը հանեց, հարցրել է Կորոչենկոն Telegram-յան իր ալիքում։ Ռուսահայ օլիգարխ Սամվել Կարապետյանը Մոսկվայում բիզնես ֆորում է կազմակերպելու հենց այն օրերին, երբ Երևանում ընդդիմություն ակցիաներ է անում։ Նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարել է, թե Եվրասիական ինտեգրումն է Հայաստանի ինքնիշխանությունն իրացնելու հնարավորությունը։ Ըստ Սարգսյանի, որևէ այլ վայրում Հայաստանը չի կարող մասնակցել որոշումների կայացմանը, մինչդեռ Եվրասիական միությունում որոշումները կայացվում են փողզիչման հիման վրա։ Կարապետյանն էլ հայտարել է, թե Հայաստանում գործող քաղաքական ուժերը չեն կարող հաշվի չառնել Սփյուռքի շահերը, որն աշխատում է ոչ միայն իշխան Ռուսաստանի, այլև Հայաստանի։ Այսօր առավել քան երբևէ Հայաստանի համար կարևոր է չտրվել շահագրգիռ տարբեր երկրների քաղաքական կարգավորմանը։ Կարծում եմ, որ այս գործողություններն ուղղակի վտանգ են ներկայացնում Հայաստանի տնտեսական անվտանգությանը։ Կոչեմ անում բոլորին սթափ գնահատել նման քայլերի հետևանքները, ոչ մի արտաքին հանգամանք չի կարող և չպետք է խոչընդոտ դառնա հայ-ռուսական համագործակցության մասնակիցների միջև գործընկերության և համագործակցության զարգացմանը, և սրանում իմ կարծիքով կարևոր է յուրաքանչյուրիս պատասխանատվությունը, նշել է Կարապետյանը, ապահովելել, թե ամենամեծ հայկական սփյուռքն ապրում է Ռուսաստանում, որը հայ-ռուսական համագործակցության հիմքն է։ Ընդդիմության ակցիաներին մասնակցելու համար ռուսահայ օլիգարխիան խմբեր է ուղարկում Հայաստան սոցցանցերում, բազմաթիվ տեսանյութեր կան այդ մասին։ Առհասարակ ինչ իրավունք ունեն նրանք մասնակցելու ներքաղաքական խմորումներին։ Ռուսաստանից այդ երկրի քաղաքացիների Հայաստան գալը սահմանադրության կոպիտ խախտումներն արդյոք չեն արժանանալու իրավապահ մարմինների գնահատականներին։ Հնարավոր է, որ այս ամենը արտահերտ գործընթացների հանգեցնի, թե ոչ, առավելևս երբ պարզ են Վազգեն Գալստանյանի թիկունքում գործող ուժերի անունները, հնարավոր է եւս 1.5 տարի աշխատել նրանց հետ նույն խորհրդարանում։ Այս եւ այլ հարցեր տաղավարում քննարկելու եմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Նարեկ Զեյնալյանի հետ։ Պարոն Զեյնալյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Զեյնալյան, գանք վերջից։
հնարավոր է այս գործընթացները, գիտեք, արդեն Գալստանյանը վարչապետի թեկնածու է, հրճակել իրեն, հանգեցնեն արտահերտ գործընթացների, արտահերտ ընտրությունների, հաշվի առնելով, որ թե ովքեր են կանգնած այս շարժման հետևում, նրանց մի մասն էլ խորհրդարանում շարունակում է ձեզ հետ աշխատանքը ընդդիմադիր թևում համեցի։ Շնորհակալ եմ հրավերի համար, նախ թույլ տվեք բոլորի շնորհավորել Հայաստանի առաջին հանրապետության հրճակման տարեդարձի կապակցությամբ, այն շրջադարձային է եղել այս ժողովրդի համար, քանի որ չենք ունեցել ոչ պետական, դարեր շարունակ չենք ունեցել ոչ պետականություն, ոչ պետություն, ոչ ինքնիշխանություն, և ահա հրճակվել է առաջին հանրապետությունը, որը մեզ համար ունեցել է ինչպես աշխարհակաղակական, այնպես էլ բարեհոգեբանական կարևոր նշանակություն։ Ինչ վերաբերում է վարչապետ հրճակմանը, վարչապետի թեկնածու հրճակմանը, ըստ էության արդեն իսկ տվյալ անձը ասեց, որ դիմել է հոգևոր խորհրդին, որպեսզի սառեցնեն իր հոգևոր ծառայությունը կամ հոգևոր ընթացքը, եթե ճիշտ եմ մեջբերում անում։ Նախ անկեղծ ասած իմ համար անհասկանալի է այդ եզրույթը, ինչ է դա նշանակում, միգուցե հոգևորականները կբացատրեն, բայց եւ այնպես ըստ էության հայտ ներկայացվեց, վերջապես խոստովանեցին, որ մտնում են քաղաքականություն, եւ ինքն իրեն ըստ էության հրճակեց վարչապետի թեկնածու, եւ վարչապետի թեկնածու հրճակվելով արդեն իսկ նա պետք է պատրաստ լինի լսել և քննադատություն, և սուր հարցադրումներ, և ըստ էության պատասխան է այդ հարցերին, բայց մենք արդեն 10 օրից ավել, շուրջ 2 շաբաթ չենք լսում ոչ մի քաղաքական խոսք ըստ էության, թեև նաև արդեն իսկ վստահ են, որ իրենք հավատում են իրենց ասացին, որ սա քաղաքական պայքար չէ, որտեվ չկա որևէ քաղաքական խոսք, չկա բովանդակություն, չկա ծրագիր, և ըստ էության հնչում են միայն լոզունգներ, մի քանի լոզունգ, և այս լոզունգով փորձում են բարի կամքի արտահայտություններով փորձում են ժողովրդին իրենց ձևակերպմամբ ասած համախմբել և ոտքի հանել։ Ի դեպ, պարոն Զենալյան, կներեք, դուք նշեցիք, նա իր հոգևոր գործունեությունը դադարեցնում է, մայրաթոռը պարզաբանում է, տարածել ասում է, Բագրատ Սրբազանի եպիսկոպոսական կարգը պահպանվում է, դադարեցվում է նրա եկեղեցական և վարչական ծառայությունը։ Բարի, իրենց որոշելիքն է և իր խնդիրն է, այնուամենայնիվ բավականին մեծ տաղանդ պետք է ունենալ, որ 4-4.5 ժամ խոսել ոչինչի մասին, խոսել և ոչ մի բովանդակային խոսք չասել։ Իրենց այն թեզերը, այն ձևակերպումները, որոնք հնչում են հարթակից, և ըստ էության այն, ինչ մենք տեսնում ենք, տրամագծորեն տարբերվում են իրարից։ Ամբողջությամբ ատելության խոսք, ամբողջությամբ ուրեմն կեղծիկ, բազմից ենք ականատես եղել։ Այս սրբազան պայքար է, պարոն։ Այո, սրբազան պայքարի այսպես քողի շղարշի տակ տեսնում ենք և հայույանքներ, և վիրավորանքներ ուղված թե ոստիկանների ուղղությամբ, թե այն քաղաքացիներին, ովքեր չեն միանում իրենց կամ հակառակ կարծիքն են հայտնում, և սա ըստ էության որևէ տեղ չտանող, ուրեմն իրենց ասած իրենց ձևակերպմամբ ուխտ է, որտեղ իրենք ոչ հավաք են անում, ոչ միտինգ են անում, այսօր հայտարարվեց, որ իրենք ուղղակի ուխտ են անում։ Բարի, ինչ վերաբերում է վարչապետի թեկնածությանը, իրենց նշելով ունեն բավականին մեծ, ուրեմն, իրավաբանների խումբ, դիվանագետների խումբ, մասնագետներ, որոնք իրենց պատկերացմամբ այդպես պիտի ապագա կառավարությունը լինի և այլն, մեկը չկա իրենց մեջ, որ բացատրի, մեկնաբանի սահմանադրության արգելքը, եթե կա այդպիսին և իրենք ի հեճուկս դրան գնում են այս քայլին, դա
կեղծավորությունը, եթե չկա այդ չկան այդպիսի ովքեր մեկնաբանեն սահմանադրության արգելքը, սա արդեն զավեշտ է։ Սահմանադրության արգելքի մասին արձանագրում են, խոսում են, բայց իրավապահ մարմինների գնահատականին դա չի արժանանում, պարոն Զենալյան, սա խնդիր չէ։ Տեսեք, չեմ կարծում, որ իրավապահ ինքնակատարյունների իշխանության իրավապահ համակարգը, չեմ կարծում, երկրում գործող իրավապահ համակարգը, չեմ կարծում, որ կառավարությունը կամ արդարության նախարարությունը իր ռեսուրսները պետք է ծախսի եւ մեկնաբանի կամ հերքի այնտեղից հնչող ցանկացած շուտ թեզեր կամ լոզունգներ։ Դրա մասին խոսել ենք, ազգային ժողովի պատգամավորներն են խոսել բազմիցս եւ այդքանով կարծում եմ այս հարցը կարելի համարել փակված։ Կա հստակ արգելք համանդրության եւ նույնիսկ եթե իրենց երազած ընթացքով գնա ամեն ինչ, որը բնականաբար այդպես չի կարող լինել, բացառվում է դա, արգելքը հստակ գործում է եւ վերջ։ Պարոն Զենալյան, ակնհայտ է, բացի տեսնում ենք շարժման կողքը նաև քաղաքական ուժերին, խորհրդարանական ընդդիմությանը եւ Պատիմունեմը եւ Հայաստանը ստերության այնտեղ է։ Հետաքրքիր է, օրինակ, եւս 1.5 տարի շարունակելու եք աշխատել նրանց հետ, թե այն ամենայնիվ այս ամենը հնարավոր է հանգեցնի արտահերթ գործընթացների։ Մենք իրենց հետ չենք աշխատում, մենք աշխատում ենք ի բարարություն Հայաստանի Հանրապետության եւ իրենք ըստ էության գալիս գրանցվում եւ հեռանում են, կամ մի քանի հայտարություն են անում ի պաշտպանություն այժմ գործող ընթացող շարժմանը եւ հեռանում են, որևէ բովանդակային քննարկման մեջ իրենք չեն մտնում։ Ազգային ժողովում կառավարության հարց ու պատասխաններին բացարձակ չեն մասնակցում, հանձնաժողովի նիստերին գրեթե չեն մասնակցում եւ ըստ էության մենք խնդիր չենք տեսնում, կարող են եւս 1.5-2 տարի շարունակել, բնականաբար նորմալ չէ, բայց դա իրենց խնդիրն է, կարող են գալ եւս տարի ու կես 2 տարի նույն ոչով աշխատել, գրանցվել, որպեսզի աշխատավարձ ստանան եւ ուրեմն հեռանալ նիստերի դահլիճից։ Դա մեզ ամենևին էլ չի կաշկանդում։ Արտահերթ գործընթացների պատճառ, հիմք, հնարավորություն այս փուլում չեք տեսնում։ Բացառում եմ ես որևէ նման գործընթաց։ Իսկ օրինակ այս շարժումը ձեր կարծիքով հնարավոր է նոր թափ ստանալ, որովհետեւ վերջին հանրահավաքին ստիրազե քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության իրականացրած այսպես վիճակագրության մոտավորապես 21,300 հոգի մարդեր հավաքվել, ու անթադ խոսվում է, որ այս շարժումը գնալով արդեն մարում է, բայց մյուս կողմից կարծեք թե ավելի ռադիկալանում է, եւ հայտարարությունների մեջ էլ Բագրատ Գալստանյանից ես մտքեր մեջ բերեցի, տեսակ բացահայտ վիրավորանքի եւ ատելության խոսքի են անցել, ի՞նչ է կանելու պարոն Զենալյան, գնում են ավելի ռադիկալ քայլերի, ի՞նչ է կանելու։ Ինչ վերաբերում է ռադիկալացմանը, այո, ես էստեղ ցես այդ համաձայնը, արդեն գնում են ռադիկալ քայլերի եւ սրա պատասխանը իրավապահ համակարգը բնականաբար պետք է տա եւ արձագանքի եւ կարծում համտասխան գործողություններ արդեն իսկ արվում են։ Ինչ վերաբերում է քանակին, որ դուք նշեցիք, ըստ էության վստահաբար իրենք ներդրել են իրենց ամբողջ ներուժը, ամբողջ ռեսուրսը եւ ֆինանսական եւ մարդկանց հավաքագրելու եւ ականատես են եղել Ռուսաստանի Դաշնությունից անձանց ներգրավելու եւ ուրեմն սա իրենց նշած համաժողովրդական պայքարը ամենևին էլ չէ։ 2-3 հոգով ուրեմն գնալ աղբամաները շուրտալ փողոց եւ փողոցը փակել եւ փախտնել, սա չեմ կարծում, որ համաժողովրդական պայքար է։ Ո՞ն պայքարն է, ուղղված է դրսից, այ դուք նշեցիք Ռուսաստանի հանգամանքը, այնտեղ ապրող հայրենակիցներ են գալ։ Այո, իմ ընկալմամբ այստեղ առնվազն ուղղորդում կամ նաեւ ղեկավարում միգուցե կա դրսից, որովհետեւ Ռուսաստանի Դաշնությունը արդեն ուղիղ
հայտարություններով պաշտպանում է այս շարժման մասնակիցներին, սատարում է, եւս կեղծիք է տարածում, նշեցիք, որ այո, ռուսական հեռուստալիքը նշել էր 100,000-ից ավել ուրեմն քաղաքացի հավաքվել այնտեղ, սրանով փորձելով մանիպուլացնել, սրանով փորձելով ցույց տալ, որ ինչ որ համաժողովրդական անանազանդություն կամ ցասում կա, ամենևին էլ այդպես չէ։ Նաև եկեղեցին երեք հայտարություն տարածեց, որով ըստ էության եւս արդեն հանդիսացավ կողմ այս ոստիկանական գործողությունների նաև հետ կապված բանալի։ Այո, ըստ էության, դա սատարող, այս շարժմանը սատարող հայտարարություն էր, թե մինչև այս որևէ հայտարարություն չկա։ Իդեպ նույն այդ եկեղեցին մենք հիշում ենք Պարոն Զենալյան 2008 թվականին, երբ մեր Երևանի փողոցներում մարդիկ էին գնդակահարվում, որևէ խոսք չի արվում, որևէ հայտարարություն չի արվում 2008 թվականին, որևէ բառ անգամ եկեղեցու կողմից չէր։ Իսկապես գնդակահարվեցին 10 քաղաքացիներ։ Իմ հիշելով նաև 44 օրյա պատերազմի ժամանակ որևիցե արձագանք եկեղեցու կողմից չեղավ, եթե չեմ սխալվում իհարկե, եթե եղել է այդպիսի ներողություն խնդրեմ, բայց ըստ էության, այո, եկեղեցին հիմա արդեն իսկ երկու շաբաթ լռելուց հետո հիմա արդեն իսկ իրեն հրճակեց որպես կողմ այս իրավիճակի, եւ ըստ էության իրեն եւս ուրեմն դասեց քաղաքականություն զբաղողների շարքում, եւ պարոն Գալստանյանի այն ցնծությունը, այն հրճվանքը երեք Երևանի կենտրոնում, երբ մենք ունեինք Լոռու մարզում ուրեմն համտասխան իրավիճակ, ըստ էության կառավարությունը հրճակեց աղետի գոտի, որովհետև ավերածությունները այն աստիճան էին, որ նման իրավիճակ է ստեղծվել, շուրջ 18 կամուրջ ամբողջությամբ ավերվել կամ մասնակի ավերվել է, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ մնացել են առանց հոսանքի, առանց գազամատակարարման, անօթևան նաև, այսինքն այստեղ լուրջ ունեցել ենք 4 զոհ դժբախտաբար, եւ այստեղ լուրջ ռեսուրսներ, նաև ֆինանսական ռեսուրսները պետք ներդրել, որպեսզի վերացնել աղետի հետևանքները, բայց իհեճուկը սրան Պաուշի թեմի հոգևոր առաջնորդը նախկին առաջնորդը Երևանի կենտրոնում ցնծում էր։ Սա նաև չեմ ուզում որակումներ տալ, որպեսզի հետո չգնահատեն վիրավորանք եւ այլը, բայց ես կարծում էի, որ առնվազն չեղարկեն այդ օրվա իրենց այդ ուխտը, բայց եւ այնպես այնքան ռեսուրս էին ներդնել, նաև ֆինանսական ռեսուրս մարդկանց հավաքագրելու եւ այդ օր այդ ժամին հավաքելու, որ բնականաբար չգնացին այդ քայլի։ Ասում եմ, լեգիտիմությունը ծրարի մեջ փաթաթած, թող տանի իրենց տունը, դնի ապահի, մենք ասենք, որտեղ է իր լեգիտիմությունը։ Բնականաբար սա իրենց եւ իրեն շրջապատող քաղաքական ուժերի խոսելա ոչն է։ Հիշում ենք Արծվիկ Մինասյանի նաեւ հայտարարությունը, որ ասաց, ոնց չկեղծվեն, Փաշինյանը վերընտրվի, կարծում եմ ցիտեցի ամբողջությամբ իր ասածը, եւ դաշնակցության եւ Ռոբերտ Քոչյանի եւ հանրապետական կուսակցության իրեն շրջապատող մնացած ուժերի խոսույթն է այդպիսին։ Իրենք երազում են վերարտադրվել, եւ ըստ էության, եթե նկատել եք, որ իրենք ուզում են իշխանազավթում անել, ոչ թե իշխանափոխություն, այսինքն իրենք ուզում են, որ քաղաքացական պայմանագիր կուսակցությունը, իշխանությունը հանձնի սահմանադրությամբ արգելք ունեցող անձնավորությանը, ով չի կարող լինել վարչապետ, եւ իրենք ըստ էության սարսափում են նաեւ արտահերթ ընտրությունը, ընդհանրապես ընտրություններից, որտեւ վստահ են, որ իրենք լավ գիտակցում են, որ ժողովուրդը, հայաստանության բնակչությունը, հայաստանության քաղաքացիները իրեն համտասխան քանակությամբ ձայներ չեն
տա։ Պարոն Զենալյան, ինչ խոսում եք այդ արգելքների մասին եւ այլն, երեկ էլ ինքը հայտարարում էր Գալստանյանը Սուրբաննա եկեղեցու բակում, որ 18 թվականից հետո պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը իրեն առաջադրել կամ խնդրել է, ոչ թե առաջարկել է, խնդրել է իմ քայլը Դաշինքով մասնակցել ընտրություններին։ Հանկարծ չեմ կարող մեկնաբանել, որտեվ տեղեկատվություն չունեմ դրա մասին, նման խոսակցություն արդյոք եղել է, թե չի եղել, որտեվ վստահաբար եթե այդպեսին եղել է, ապա դա մասնավոր զրույց է եղել եւ ես տեղեկություն չունեմ, բայց դա չեմ կարծում որևէ էական հանգամանք է կամ որևիցե բան կփոխի դրանից այսօրվա իրավիճակը, բայց հաշվի առնելով այն կեղծիկը, որ հնչում է հարթակից, միգուցե դա եւս ապատեղեկատվություն լինի։ Վստահ եմ, նաեւ նկատել եք կադրեր կային, երբ մի քանի անձինք մեքենայի մեջ հենց կարմիր ներկով ներկում էին, որպեսզի հետո այսպես հանդես գան, որպես այո, ոստիկանական բռնի ուժի ուրեմն զոհեր։ Պարոն Զենալյան, մենք տեսանք նաև Սամվել Կարապետյանը Մոսկվայում հենց այս օրերին բիզնես ֆորում էր կազմակերպել, նախկի վարչապետ Տիգրան Սարգսյանն էր ելույթ ունենում, հայտարարում, որ Եվրասիատական ինտեգրումն է Հայաստանի ինքնիշխանությունն իրացնելու հնարավորությունը, Կարապետյանն էլ ասում էր, պետք է հաշվի առնեք Սփյուռքի շահերը, որը աշխատում է ոչ միայն ի շահ Ռուսաստանի, այլ նաև Հայաստանի։ Ընդհանրապես ինչպես եք գնահատում այս երկու զուգահեռները։ Ըստ էության այդտեղ եւս ակնհայտ ուղղորդում կա Ռուսաստանի Դաշնության ղեկավարության կողմից, որտեվ վստահաբար նրանք ունեն ազդեցություն այդ անձանց վրա, ռուսաստանաբնակ մեծահարուստների, հայ մեծահարուստների վրա ուղիղ ունեն ազդեցություն եւ այդ անձին եւս Հայաստանի Հանրապետությունում այս շարժման մեջքին կանգնած ուժերի արբանյակներն են։ Եվ դա կանխատեսելի էր իրենց այդ գործողությունները, բայց եւ այնպես Սփյուռք ասելով պետք չէ հասկանալ միայն Ռուսաստանում բնակվող, այն էլ մի քանի նկատի ունեք, եւ Տիգրան Սարգսյանը եւ Կարեն Սամվել Կարապետյանը երկուսն էլ արբանյակներն են այս շարժման թիկունքում կանգնած։ Տիգրան Սարգսյանը ըստ էության այսօր մեր ներկայացուցիչն է ԵԱՏՄ-ում, ես անկեղծ իր ելույթը, խոսքը չեմ լսել, չեմ կարող մեկնաբանել, բայց ընդհանրապես ես ի նկատի ունի այդ գործընթացները, որ Ռուսաստանի Դաշնությունում տեղի են ունենում, մի քանի հոգի խոսում են Ռուսաստանում բնակվող հայության անունից, մի քանի հոգի խոսում են Սփյուռքի անունից, մենք առաջին հերթին պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ պետականությունը, եւ առաջնորդվում ենք դրանով։ Պարոն Զենալյան, այնուամենայնիվ հետաքրքիր է, եթե դուք եք նշում, որ կա ուղղորդում, իսկ շատերն են նշում, որ եթե Ռուսաստանից կա ուղղորդում, ապա բավականին այսպես վճռական է լինել այս պայքարը, այստեղ մտահոգվելու առիթ չեք տեսնում, նկատի ունեմ, եթե Ռուսաստանը խնդիր դնի, որ այս իշխանությունը պիտի փոխվի ամեն գնով։ Եթե դուք ի նկատի ունեք միայն այս պայքարը, ապա ես կնշեմ, որ վերջին 4-5 տարվա ընթացքում այդ ուղղորդումը եղել է։ Եվ փորձել են տարբեր միջոցներով, տարբեր մեթոդներով, տարբեր դերակատարներով Հայաստանում կատարել իշխանազավթում։ Ուղղորդումը եղել է եւ այսօր էլ կա այդ ուղղորդումը, եւ չեմ կարծում որևիցե բան կփոխի Հայաստանի Հանրապետությունը, որտեվ ակնհայտ է, որ այս շարժումը ինչ ընթացք է ստանում, եւ ըստ էության կարելի է համարել իմ գնահատմամբ սա ավարտված գործընթաց։ Բայց մենք տեսանք անգամ սարդարապատում են նրանք, պարոն Զենալյան, նկատի ունեմ, շարունակում են իրենց գործողությունները, փողոց են փակում, ինչ ավարտվելու մասին է խոսքը։ Մի քանի օր առաջ գնացել էինք իրանց, երեք գնացին սարդարապատում, գիշերեցին, այսօր վերադարձան, անկեղծ ասած իմ համար անհասկանալի իրենց շարժի տրամաբանությունը, երեք Երևանում ինչքան փողոց հնարավոր կար նշել էին եւ գրել էին, որ փակ են այս բոլոր փողոցները, թե բոլորը սականատես են եղել, թե ինչպես էին փակվում այդ փողոցները եւ քանի վայրկյան անց էին բացվում այդ փողոցները, երբ մի քանի անց
ինչ որ առարկա իր դնում էին փողոցի կենտրոնում եւ փախչում էին, մի քանի վայրկյանից բացվում էր այդ փողոցը եւ նաեւ սա ինքնախապեյությունն է իրենց կողմից։ Այսքան ինքնախապեյությամբ են զբաղված։ Միանշանակ, միանշանակ, որովհետեւ վստահ եմ, եթե ոչ բոլորը, ապա իրենք իրենց մեջ այդ հարթակում գտնվող կամ իրենց ուղղորդող, իրենց ղեկավարող անձինք վստահ եմ այնքան գիտակցում եւ ընկալում ունեն, որ տեսնում են, որ սա դատապարտված շարժում է։ Շնորհակալ եմ, պարոն Զենանյան։ Հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նարեկ Զենալյանի հետ։